Իմ խոսքերը նորից խեղաթուրվել են, ինձ վերագրվել են արտահայտություններ, որոնք անհնար է, որ ես ասեմ, այսինքն ես դրանք չեմ ասել, և կոնտեքստից կտրված արտահայտության վրա հնարվել են հայտարարություններ, որոնք ինձ համար ես հիմա դնեմ, էլի Տիկին Բերմյան, դուք բառացի ասեք, ձեր առաջին այս նախադասությունը, խնդրում եմ մոնտաժված, չէ, մոնտաժված չէ, խնդրեմ, ես ոչինչ չեմ լսում. Who was the first, whose is this territory, historical overviews, etc. Because here, as you know, Armenians are the best for citing many ancient... Հանշեն, թարպանեք առաջի նախադասում, ինչ էիք ասում դուք, բարացի ասում եք. Ես ասում եմ. Բարացի։ Թուլ կտակ առավոտի... Չէ, առավոտ չէ, դսատ ձեր ձայնով, ձեր անգրենով, կնդրեն։ Այո, ես ասում եմ համատեքստում, այն համատեքստում, որ ադրբեջանցի... Այո, այո, ես դուք փորձում... Ոնց, համատեքստը կարևորա։ Ասել եմ, որ ձեր պնդումները, ձեր խոսակցությունները, թե ումն է եղել այդ հողը, և ինչպես է դա, ովը եղել առաջինը այդ հողում, կարևոր չեն այն համատեքստում, որ հայերից ավելի լավ դա հիմնավորել որևէ մեկը չի կարող։ Տիկին Բերլոյան, դուք ընդունում եք, որ բառացի թարգմանությունը փոքրիչ այլ է ստացվում, Տիկին Բերլոյան։ Բառացի թարգմանությունը հենց դա է, եթե դուք այլ եք թարգմանում։ Չէ, բառացի թարգմանությունը դուք ասում եք բառացի, որ մենք պետք է առաջ նայենք, ոչ թե մենք վերադառնանք հին այն խոսակցությանը, բառացի եմ ասում, թե ում հողերն են դրանք և ով է սկսել պատերազմը, սա բառացի է։ Նորից եմ ասում, համատեքստից կտրված արտահայտությունը փորձում են վերագրել, դա հումորային և ծաղրանք է, և դա համատեքստում հնչում էր որպես պատասխան ադրբեջանցի սարդակներին։ Շարունակում եմ պնդել դա։ Անգլերենով այլ կերպ է հնչում ամեն դեպքում։ Շուշի մասին հայտարարություն ասեց, հետո ասեց, ես նման բան չեմ ասել։ Չեք կարծում, որ խնդիր կա, բառացի ձեր ասածը տեղ հասցնել։ Միտքը ճիշտ հասցնել։ Եվ առասարակ դուք չեք մտածում, որ մենք պետք է մեր տարածքները ետ բերենք։ Անպայման մտածում եմ։ Բա ինչ եք ասում, տրամադրություններ չկան, ոչ ոք վրեժխնդրության մասին չի մտածում։ Տեսեք, ռևանշիստական տրամադրություններ չկան, դուք հայ ժողովրդի անմիջական կարծիքի դեպքում։ Այն ընտրողներին կամ ժողովուրդը, որին պարբերաբար իշխող ուժը հղում է կատարում, ձեզ տվել են այդպիսի այսպես մանդատ, որ գնաք նման բաներ ասեք։ Նորից եմ ասում, ես իմ ասացի համար պատասխանատու եմ և չեմ ասել այն, ինչ ինձ վերագրում է, դա առաջինը ֆիքսենք։ Դուք չեք ասել, որ ռևանշիստական տրամադրություններ չունի։ Ես պատասխանեմ հարցերի։ Երկրորդը, ես հիմա լրագրողի հարցին եմ, լրագրողի հարցին եմ, չեմ ասել այն բանը, որ ինձ վերագրվում է, իսկ ինչ որ ասել եմ համատեքստը։ Մենք լսեցինք դուք ինչ։ Այո, դուք համատեքստը, դուք պետք է ոչ թե այս մեկ, չէ, սպասեք, մեկ նախադասությունը։ Միայն մենք լավ չենք հասկանում, դուք ասում եք մի բան, որ միայն դուք եք հասկանում, իսկ մենք լրիվ այլ կերպ ենք հասկանում։ Եթե դուք չեք թույլ տալիս, որ ես պատասխանեմ հարցերին, ես խնդրում եմ, որ դուք ինձ թույլ տաք պատասխանել հարցերին, տարածքների վերաբերյալ և ապագայի վերաբերյալ։ Ռուս խաղաղապահները, մեր ստրատեգիկ բարեկամները, մեզ և մեր զինված ուժերը, մեզ այս պահին հնարավորություն են տվել Արցախի և Հայաստանի ժողովրդի անվտանգությունը ապահովել երկար ժամանակով, և այդ ժամանակաշրջանը փորձել օգտագործել տարբեր մեր խնդիրները լուծելու, Արցախի խնդիրները լուծելու, ռազմական ուժ ձեռք բերելու, զարգացնելու մեր երկիրը, և նրանք, ովքեր այդ խաղաղության հնարավորությունը, որի ընթացքում մենք կարող ենք պատրաստվել և ուժեղանալ, որպիսի մեր ձայնը լսելի լինի տարածաշրջանում, այդ նրանք, ովքեր փորձում են խեղաթուրել դա և կոչեր են անում անհապաղ պատերազմի կամ շրուտապույտ պատերազմի և սպառնում են մեզ
պատերազմով, նրանք աշխատում են Ադրբեջանի եւ Թուրքիայի օրակարգով։ Իսկ ադրբեջանցիների այդ համակեցությունը, որ ասում եք հիմա ռուս խաղապահները այստեղ են, դա այդ փաստը փոխել չենք կարող։ Եվ ադրբեջանցիներին պետք է ես կանխատեսել էի ձեր հարցը, դրա համար արդեն սկսեցի պատասխանել այդ հարցին ռուս խաղապահներին նշելով։ Կոնկրետ համակեցությանը վերաբերում։ Այո։ Այս պահին 7 շրջանները հանձնված են Ադրբեջանի։ Ավել, 7 շրջանները, ես պատրաստվում եի դա ասել։ Այո, հանձնված են։ Պատերազմով հանձնված են։ Պատերազմով։ Ոչ բոլորը։ Հարցանալ կա որտեղ։ Թույլ տվեք ես պատասխանեմ։ Այս պահին 7 շրջանները, այս պահին 7 շրջանները գտնվում են Ադրբեջանի վերահսկողության տակ։ Եվ Ղարաբաղի Արցախի մի մաս։ 75% Արցախ։ Եվ դա ես հիմա պատասխանում եմ ձեր հարցին։ Այս պահին մենք պետք է Արցախի բնակչությունը պահպանենք Արցախում, ապահովենք Արցախի բնակչության համար անվտանգություն ռուս խաղաղապահների հետ միասին եւ իրանց աջակցությամբ պետք է թույլ չտանք, որպեսզի այդ տարածաշրջանը հայաթափվի, պետք է ապահովենք այնպիսի մթնոլորտ, որպեսզի մարդիկ կարողանան առանց վախենալու ապրեն Արցախում։